Բարի լույս, ինչպե՞ս եք, հուսով եմ, որ լավ եք։ Նայեք, այսօր ես ինչ եմ պատրաստում։ Իհարկե, ձմերուկի չիր։ Նայեք, ինչ ենք անում։ Ձմերուկի կլեպները մաքրում ենք ու մի քիչ կարմիր հատվածներ ենք թողում, որպեսզի մեր չրերը գեղեցիկ լինեն։ Մաքրելուց հետո ձևավորում ենք գաթակտրիչով, կարող եք էլ դանակով էլ կտրատել, բայց այդպես ավելի գեղեցիկ է ստացվում մեր չրերը։ Մաքրելուց, լվանալուց հետո լցնում ենք ձմերուկի վրա մի ճաշի գդալ սոդա և թողնում ենք 4-ից 5 ժամ։ 4-ից 5 ժամից հետո օշարակ ենք բռնում և եփում ենք մեր չրերը։ Հետո ցույց կտամ ընթացքը։ Առայժմ բոլորիդ լավ օր։